Գյումրիում հարգել են Կեմերովոյի զոհերի հիշատակը, Մայր Հայաստան հուշահամալիրում հավաքված հայ և ռուս քաղաքացիները, ռուս զինվորականներն ու բազմաթիվ երեխաներ սպիտակ օդապարիկներ են բաց թողել երկինք որպես հարգանք և խոնարհում։ Նաև բազմաթիվ մոմեր են վառվել, ծաղիկներ խոնարհվել։ Կեմերովո, մենք քեզ հետ են գրության պլակատներ են բերվել տարածք երեխաները, նաև խաղալիքներ են տեղադրել ծաղիկների ու մոմերի մոտ։ Գյումրիում Ռուսաստանի Դաշնության հյուպատոսարանի մոտ եւս մոմավառություն է կազմակերպվել արդեն մի քանի օր է, եւ հայերը եւ ռուսաստանի քաղաքացիները գալիս են հյուպատոսարանի շենքի մոտ, իրենց հետ բերելով ծաղիկներ ու խաղալիքներ։